Բարև ձեզ, հարգելի հերոստատիդողներ։ Արմենիա հերադեսիլեն մեծ աջակցով ձեզ հետ ենք հարցազրույցներու հայտակրով։ Վերջերս ավստրալահայ քաղաքը բարեփախտություն ունեցավ ընդունելու հադուկ պատվիրակությունը Արցախի Հանրապետության կողմէ, առաջնորդությամբ Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարար բարոն Մասիս Մայիլյանի ընկերակցությամբ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր բարոն Դավիթ Իշխանյանի եւ ազգային գործոց եւ Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարարության մամլոխոսնակ բարոն Արտակ Ներսիսյանի։ Այսօր մենք այդ պատվիրակության, անշուշտ այդ պատվիրակությունը ներգա է չանկերով ավստրալիո հայտադի հանձնախումբին, ինչպես նաև Արցախի Հանրապետության ավստրալիո մեջ մնայուն ներգայացուցիչ բարոն Քայլար Միքայելյանին։ Այսօր, որպես քաղաք իրազեկ դառնալու այդ պատվիրակության աշխատանքներուն եւ հետապնդած նպատակի մասին, մենք պիտի ընդունենք պատվիրակության ներգայացուցիչները եւ հարցազրույց պիտի վարենք յուրաքանչյուրին հետ։ Պիտի սկսենք Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարար բարոն Մասիս Մայիլյանի հետ։ Բարի եկածեք բարոն Մայիլյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ինչպե՞ս է, լավ է գեցությունը մինչեւ այս վարյան Ավստրալիա։ Լավ, ամեն ինչ թվում է ծրագրով առաջ ենք։ Լավ կընթանա։ Շատ լավ։ Բարոն Մայիլյան, արդյոք նախ գրնանք սկսիլ այս պատվիրակության այցելության հիմնական նպատակի մասին, ինչ նպատակ է հետապնդել այս այցելությունը եւ ինչ քայլեր առնված է մինչեւ օրս այդ առնչությամբ։ Հիմնական նպատակը Արցախի եւ Ավստրալիայի մեջ հարաբերությունների ստեղծումը եւ զարգացումն է եւ այդ ճանապարհի վրա որպես միջոց մենք ընտրել ենք հանդիպումներ քաղաքական, պետական, հասարակական, նաև կրոնական ներկայացուցիչների հետ։ Այս աշխատանքները, ինչպես դուք նշեցիք, կազմակերպվել է հայդատի հանձնախմբի կողմից եւ հիմա իրականացվում է այդ այցը, հիմա վերջի փուլում ենք արդեն գտնվում, հիմնական քաղաքական հանդիպումները արդեն ավարտել ենք, հատկապես կուզենայի նշել մեր հանդիպումները մայրաքաղաք Կամբերայում։ Ինչպես նաև լինելով այստեղ մենք հանդիպումներ ունեցանք նաև հայ համայնքի կազմակերպությունների հետ, կրոնական բոլոր ներկայացուցիչների հետ, տարբեր դավանանքների եւ հիմնականում դրական են գնահատում միջև այս պահը ինչ կատարվել է եւ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ինքը որպես այցելություն շատ արդյունավետ այցելություն է լինելու։ Այո, երբ կսենք արդյունավետ այցելություն եւ կամ դրական եղած է, ինչպես կհիմնավորեք այդ բոլորը, այսինքն ինչ էր հետապնդված նպատակը եւ ինչ տեսակ, ինչին արժանացակ։ Հանդիպումների եւ վագարդակի եւ բովանդակության առումով մենք շատ գոհ ենք եւ սպասվածից նաեւ մի քիչ կարող ենք ասել ավելի եւ նաեւ շատ կարեւորում ենք, որ այս այցի հետ կապված նախորդին հուլիսի 23-ին արդեն Ռայդ քաղաքի քաղաքային խորհուրդը շատ կարեւոր որոշում ընդունեց Ստեփանակերտի հետ քույր քաղաք իրեն հրճակելով եւ այս օրերին նաեւ մենք տեսանք այն աշխատանքները, որը ուղղված է Ավստրալիայում Արցախի բարեկամների խումբ ստեղծելու հետ, որը շատ բարձր մակարդակի ներկայացուցիչներ է իր մեջ ներառում, տարբեր քաղաքական գործիչներ, կրոնական, հասարակական գործիչներ, որը էլի շատ մեծ արդյունք է կապված այս այցելության հետ։ Նաև ուրիշ արդյունքներ էլ կան, ձեռքբերումներ կան, բայց հիմա այսքանը բարձրացած է։ Այդ դեպքը վերջը պիտի հայտարարեք։ Արցախի Ստեփանագերդի եւ Ռայդ քաղաքապետարանի այդ քույր քաղաքներ հրճակվելու փոխ հարաբերության ինչպիսի օգուտներ պիտի քաղեն երկու շրջանները, այսինքն ինչպիսին պիտի լինի այդ համագործակցությունը։ Մենք Ռայդը 23-րդ քաղաքն է, որի հետ Արցախի քաղաքները ունեն բարեկամական հարաբերություններ,
Մենք այդ հարաբերություններին վերջին տարիներին փորձում ենք տալ նաև պրակտիկ բնույթ, գործնական բնույթ, այսինքն որ երկու քաղաքների բնակիչները կարողանան շփվեն, ունենան թե մշակութային, կրթական եւ ինչու ոչ նաև տնտեսական հարաբերություններ կարողան ունենալ, որը կարևոր է, նաև դա մենք անվանում ենք հապակենտրոնացված համագործակցություն, այսինքն մեր ժողովուրդը թեկուզ ապրում են դեռևս չճանաչված պետության մեջ, բայց իրենք իրավունք ունեն ունենալ միջազգային տարբեր մակարդակի հարաբերություններ, եւ սա նաև իրավունքի իրացում է։ Նաև կարևորում եմ, որ այս որոշումը կայացվեց այն ֆոնի վրա, որ Ֆրանսիայի հետ Ֆրանսիայի մի քանի 12 քուրդ քաղաքներ ունենք եւ Ֆրանսիայի վարչական դատարանը 4 քաղաքի հետ չեղարկել է այդ որոշումները իրենց բարեկամություն Արցախի հետ, չնայած նրան, որ այդ քաղաքապետերը մի մասը բողոքարկել են այդ դատարանի որոշումը եւ բոլորն էլ հայտարել են, որ միևնույն իրենք շարունակելու են բարեկամություն անել Արցախի քաղաքների հետ։ Այս ֆոնի վրա շատ կարեւոր է, որ եվս մեկ քաղաք Ավստրալիայից հայտարարեց իր նպատակի մասին եւ իր քույր քաղաքը հայտարարեց Ստեփանակերտի հետ, եւ այս գործընթացը շարունակվելու է, այս առումով լավ լուրեր դեր ունենալու ենք, այսինքն սա նաեւ կարեւոր հոգեբանական նշանակություն ունի, որ մենք չենք հանձնում, առաջ ենք շարժվում։ Հանգասկաց, հանգասկաց, լավ, քիչ մի խոսենք մեր Արցախի մասին։ Ուրեմն, ինչպես կարժևորեք, պարոն Մայիլյան, Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ներկա իրավիճակը լաներկին առումով եւ կամ արդակին ճակատի վրա։ Գիտեք, որ հակամարտության մեջ ենք Ադրբեջանի հետ, այդ Ադրբեջանը իր նպատակներից չի հրաժարվում, այսինքն իրենց համար նպատակ է ոչ միայն Արցախի գրավումը, նաև իրենք որպես այսպես ռազմավարական նպատակ հայտարել են, որ Երևանն էլ նա իրենցը եւ պետք է իրենք այնտեղ վերադառնան եւ վերցնեն, եւ դա ասում է Ադրբեջանի նախագահի մակարդակով։ Այսինքն այս ամենը հաշվի առնելով, իհարկե մենք մի կողմից անուղակի ներգրաված ենք այդ շփումների մեջ, միջազգային շփումների մեջ, համանախագահներ երկրների հետ, Մինսկի խմբի հետ աշխատում ենք հակամարտության խաղակարգավորման ուղղությամբ։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, որ պետք է ուժեղ լինենք եւ մեր հիմնական ուղղությունը, մեր հիմնական քաղաքականությունը դա զսպման քաղաքականությունն է, այսինքն մենք հասկանալով, որ Ադրբեջանը իր ագրեսիվ նպատակներից չի հրաժարվել, մենք պետք է մենք զսպում ենք իրենց, որ նոր ոտնձգություններ չլինեն այս առումով։ Ու նաև մեր կարևոր առաջնահերթություններից արտաքին քաղաքական դա Արցախի միջազգային ճանաչումն է, եւ նաեւ այս այցնել է նման նպատակ հետապնդում, որ Արցախի մասին ավելի շատ իրազեկված լինեն Ավստրիայի հատկապես քաղաքական եւ պետական գործիչները, եւ մենք համարում ենք, որ անվտանգությունը ապահովելու համար շատ կարևոր է, որ մենք լինենք ճանաչված միջազգային իրավունքի սուբյեկտ, որը հնում է հնարավորություն կտա ռազմի ուժից բացի նաև ունենանք քաղաքական եւ դիվանագիտական լծակներ զսպելու Ադրբեջանին, եւ այս առումով անկախության ճանաչումը, միջազգային ճանաչումը ուղղակի կապված է մեր անվտանգության ապահովման հետ։ Ինչ վերաբերում է ներքին քաղաքականության հետ, հիմա մենք մտնում ենք, արդեն կարելի ասել մտել ենք նոր փուլ, ընտրությունների փուլ, որտեղ սեպտեմբերին նախատեսված են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, մյուս տարի գարնանը կլինեն նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ, այսինքն այս շրջանը կարևոր է, որ մենք կայուն
կերպով այս փուլ անցնենք, ձևավորվեն նոր իշխանություններ և շարունակենք մեր աշխատանքները երկրի զարգացման հետ կապված, անվտանգային հարցերի լուծման հետ կապված և մնացած բոլոր խնդիրների հետ։ Շատ բարի, բարոն Մայրան, վստահ ավստրալիոյ հայտարարի հանձնախումբին մասին լսած էի իրենց աշխատանքներում նախքան ձեր այցելությունը, այս շաբաթ որ հոսեք և արդեն իսկ իրենց հետ շփման մեջ եք մոդեն և իրենց աշխատանքներում ծանոթացաք, ինչպես կարժևորեք ավստրալիոյ հայտարարի հանձնախումբի աշխատանքները ընդհանրապես և Արցախի հանրապետության նկատմամբ հատկապես։ Հայդատի հանձնախմբի մասին միայն չէինք լսած, նաև այս տարի հունվարին մենք առիթ ունեցած ենք Արցախում արտգործ նախարությունում ընդունել ընկեր Հայկ Կայսերյանին և այնտեղ մենք որոշ պայմանավորություններ ենք ձեռք բերել և 6-8 ամիս հետո հիմա մենք կյանքի ենք կոչում այդ, ասինքն ընդհանրապես ամեն մի հարաբերություն և նաև աշխատանքը գնահատվում է արդյունքներով, ինչ թվում է, քանի որ մենք ունենք լավ արդյունքներ կապված նաև այս այցելության հետ, նաև քույր քաղաք ունեցանք, նաև բարեկամության խումբ ստեղծվեց այսօրերին մեր այցի ընթացքում, դա նշանակում է, որ մենք միայն կարող ենք բարձր գնահատենք հայդատի հանձնախմբի աշխատանքը Ավստրալիայում։ Իսկ Արցախի հանրապետության կամ Արցախի զորակցության համար վստահ դարբեր քաղուտներ են ներս, դարբեր աշխատանքներ կդարվին և յուրաքանչյուր քաղուտ ունի իր ոճը այդ աշխատանքները իրագործելու, թուք երբ և անշուշտ յուրահատուկ է յուրաքանչյուր քաղուտ իր ցևին մեջ, իր զորակցության մեջ, ինչպես կարժևորեք ավստրալահայ քաղուտի զորակցությունը Արցախին մինչև օրս։ Կարծում եմ, որ ավստրալահայությունը միշտ եղել է Արցախի կողքին, ընդհանրապես Արցախի խնդիրը դա մի այն խնդիրներից է, որը միավորում է մեր ազգին, ասինքն այս շարժման սկզբից միջև այսօր և ապագայում հայկական սփյուռքը միշտ եղել է և մնալու է Արցախի կողքին և ընդհանրապես բոլոր հայկական խնդիրների, բայց քանի որ Արցախի խնդիրը, ինչպես նաև ցեղասպանության ճանաչման խնդիրը շատ կարևոր են մեր ժողովրդի համար, այս առումով այս երամիասնությունը Արցախ, Հայաստան սփյուռք շատ կարևոր է, կարևորում ենք և միայն այդ երամիասնության շնորհիվ է, որ մենք կարողացել ենք հաջողություն գրանցենք, նաև սփյուռքում ես շատ հաճախ լսում եմ, որ Արցախի հաղթանակներով մենք ոնց որ ապահովեցինք կամ նպաստեցինք նրան, որ հայերը իրենց ավելի արժանապատիվ են զգում, ավելի հաղթած ժողովուրդ են զգում, որը լավ լիցք է նաև հաջորդ հաղթանակներ գրանցելու առումով։ Եվ ավստրալահայությունը եղել է մեր կողքին, նաև հանդիպումներից մեկի ժամանակ ես նշել եմ նաև տնտեսական գետնի վրա առաջին, կարելի ասել, սփյուռքի ներդրումները տնտեսության մեջ կատարվել է այստեղից, ավստրալահայ համայնքի կողմից և շարունակաբար տարբեր կառույցներ իրենց ուժերի ներածին չափ փորձում են օգտակար լինել Արցախին և ես մտածում եմ, որ մեր երկիրը, քանի որ արդեն կայացած պետություն է և ունի հնարավորություններ, մենք էլ արդեն տալիք ունենք սփյուռքին, հատկապես հայապահպանության գործում մենք մեր ներդրումը պետք է ունենանք։ Այո, ես ճիշտ այդ հարցը բիդիկայի արդեն դուք պատասխանեցիք, որտև անցյալ օր ձեր բարեկարուստի ընթրիքի ընթացքին արտահայտվեցաք, որ ժամն է, որ սփյուռքը բավական դվավ Արցախին, հիմա մենք է, որ պետք է սփյուռքին մեր օգնության ցերքը երկարենք, ուրեմն այդ իմաստով։ Եվ սփյուռքից մենք սովորել ենք ընդհանրապես, որ և կարծրատիպ է, որ սփյուռքը միշտ պետք է օգնի և հատկապես պետք է օգնի նյութական առումով։ Իհարկե մենք սպասում ենք սփյուռքից, բայց ոչ թե նյութական աջակցություն, մի կողմից մենք տալիք ունենք և պետք է անենք,
ինչի մասին քիչ առաջ ասացի, բայց Սփյուռքից ավելի շատ մենք երևի գաղափարների մարդկանց, որովհետև Սփյուռքում մենք ունենք շատ բարձրակարգ մասնագետներ, իստում է իրենց մտավոր կարողությունը ավելի հիմա կարևոր է, թե Արցախի համար, թե Հայաստանի Հանրապետության համար, և այդ գիտելիքները, որ մարդիկ ունեն, այն տեխնոլոգիները, որ իրենք տիրապետում են, այս ամենը պետք է գան հայրենիք և զորացնեն մեր հայրենիք։ Իսկ գարձեմ վերջին հարցումս պիտի լարցեզի, Պարոն Մայիլյան, ավստրալահայ քաղուտը դուք այսօր այդ շաբաթ մնի, որ արդեն կրետ է գայցել եք, և որոշ ծանոթություններ ունեցաք քաղաքական մարմիններու, թեմքերու և այլն, անգախ նաև հանդիպեցաք հայկական գազմագերպություններու և անձնավորություններու հետ, ինչ է ձեր դպավորությունը այս քաղուտեն, այսքան հեռավոր քաղուտ մնալով հայրենիքին և այլ քաղուտները, ինչպես կհիմնավ, ինչպես տեսակ քաղուտի պատկերը ընդհանուր իձերու մեջ։ Իմ տպավորությունը դրական է, մենք հանդիպել ենք թե կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, թե բոլոր մնացած կազմակերպությունների հետ։ Ընդհանրապես Արցախը և մեր իշխանությունները, մենք քանի որ պետություն ենք, մենք բոլոր կազմակերպություններին հայկական հարգում ենք, սիրում ենք և բոլորի հետ հավասար հարաբերություններ ունենք, այսինքն այս առումով որևէ խտրականություն լինել չի կարող։ Եվ մենք այս այցելության ժամանակ, նաև ուրիշ այցելությունների ժամանակ տարբեր երկրներ, մենք անպայման հանդիպում ենք հայկական կառույցների հետ և աշխատում ենք միավորել նրանց, որովհետև և դա հաջողում է, քանի որ Արցախը ինքը համահայկական խնդիր է, Արցախի անվտանգության ապահովումը, Արցախի դատը որպես հայ դատի մի մաս, այդ ներուժոնի, որ միավորի տարբեր կառույցների և որ այդ կառույցները միասնաբար աշխատեն հանուն ազգային գաղափարների, և դա մենք փորձում ենք անել։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք, Պարոն Մայիլյան, ձեր ժամանակին, ձեր սուր ժամերուն, և ձեզ բարի գեցություն կմաղթենք դագավին հոսեք քանի օրեր գարձեմ, և եթե դագավին կան գիսավարդ աշխատանքներ, ձեզ հաջողություն կմաղթեմ, գիտեմ, որ այս երեկո հարց Q&A-ի ծրագիր մգա, որ վստահ եմ շատ շահեգան, խիստ շահեգան բիդելա մեր քաղաքին և երիտասարդության համար, ձեր վարձ կգադար ձեր աշխատանքներում մեջ, և ձեզ բազում հաջողություն կմաղթենք թե ձեզի և թե մեր շատ սիրելի հայրենի Արցախ։ Շատ շնորհակալ ենք և հրավերի համար և բարի մաղթանքների համար։ Շնորհակալ ենք ձեր ժամանակին։ Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։